Սիրելի հայրենակիցներ, մոտենում է 2026 թվականը, որը լինելու է մեր պատմության ամենակարևոր տարիներից մեկը։ Տարի, որի ընթացքում մենք կորոշենք մեր երկրի զարգացման ուղղությունը առաջիկա երկար տարիների համար։ Ես միշտ հավատացել եմ, որ առաջնորդության իսկական փորձությունը ճշմարտությունն ասելն է, որքան էլ այն դաժան լինի, միաժամանակ ունենալով հստակ տեսլական, թե ինչպես առաջ տանել մեր երկիրը։ Ասեմ միանգամից, մեր երկրի ապագայի հարցում ես լավատես եմ երկու պատճառով։ Առաջին, Հայաստանում չկա որևէ խնդիր, որը հնարավոր չլինի լուծել հենց Հայաստանի ուժերով։ Եվ երկրորդ, առավել կարևոր է այն, որ մեր երկրի տարբեր վայրեր իմ այցերի ընթացքում ես հասկացել եմ, որ ձևավորվող այս սերունդն ունի պատմական առաքելություն։ Հայաստանի այսօրվա երիտասարդ սերունդն է, որ մեզ կտանի դեպի ուժեղ, խաղաղ, բարեկեցիկ եւ ժողովրդավար Հայաստան։ Այլ խոսքով ասած, դեպի մեր նախնիների հավաքական երազանքը։ Վերջին 5 տարիներին մենք ապրել ենք մեր պատմության ամենածանր ժամանակաշրջաններից մեկը, բայց ես վստահ եմ, որ ապագան մեր ազգինն ու մեր ժողովրդինն է։ Մեր պատմությունը տեսել է բռնակալներ, որոնք անընդհատ փորձել են ոչնչացնել մեր ժողովրդին եւ մեր պետությունը, եւ ամեն անգամ ձախողել են։ Նրանք այս անգամ եւս ձախողելու են։ Նոր տարվա շեմին կենտրոնանանք ամենակարևորի վրա՝ բերել համերաշխություն այնտեղ, որտեղ ուրիշները փորձում են սերմանել պառակտում, կառուցել քաղաքականություն, որտեղ կլինեն միայն մրցակիցներ, բայց ոչ թշնամիներ, կառուցել խաղաղություն ուժի եւ մեր նպատակների միասնության միջոցով, սերմանել սեր այնտեղ, որտեղ ուրիշները փորձում են օգուտ քաղել ատելությունից, եւ ապահովել, որ ավելի բարեկեցիկ Հայաստանը լինի նաեւ արդար Հայաստան։ Սիրելի հայրենակիցներ, շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Մեր ճակատագիրը մեր ձեռքերում է։ Բոլորիս մաղթում եմ բարեկեցիկ եւ երջանիկ տարի։